Ժողովուրդ ջան, հետո էլի հարցերը։ Մեզ հնարավորություն տրված չէ։ Ոչինչ, բայց հետո։ Մենք այսօր բացում ենք այստեղ լաբորատորիա, օպտիկայի եւ ֆոտոնիկայի լաբորատորիա։ Դրա հետ կապված ունենք վարչապետի այց, այսքանը։ Նախապես հայտարարություն չի եղել, տպավորություն որ գաղտնի է պահվել։ Գաղտնի որևէ բան չի եղել, համասանը։ Ուսանողների հետ հանդիպումը, որը նախատեսված է եւ նախապես են ուսանողները գրանցվել, ինչպես նաեւ հարցերը նախապես արդեն իսկ Հարցեր որևէ մեկին չի, որևէ նման բան չկա, ազատ ձևով ուսանողները ազատ են իրենց հետաքրքրող բոլոր հարցերը տալու։ Ցանկացած ուսանող կարող է գալ հանդիպմանը Պալյանների անվան դահլիճում եւ Դիմել ենք, ֆակուլտետները տվել են ակտիվ ուսանողների ցանկ եւ ասել ենք ազատ են բոլոր տեսակի հարցերի համար։ Պարոն Հովհաննիսյան, որպես ԵՊՀ ռեկտոր, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ, ուղղեք ինձ, աստվածաբանության ֆակուլտետն եք դուք ավարտել։ Այո, նաև։ Ձեր կարծիքը, հա, մեկնաբանությունը այս օրերին Այդ հարցերի հետ կապված ես չեմ պատասխանելու մասնագիտական, որովհետև այսօր այլ առիթով ենք այստեղ։ Մենք այդ միջոցառմանը չենք մասնակցում, ուստի կարող եք հանգիստ։ Ես իրավունք ունեմ չպատասխանել, չեմ պատասխանում։ Պարոն Հովհաննիսյան, իսկ ինչով է պայմանավորված այս հանդիպումը, ինչ առիթ կա։ Ժողովուրդ ջան, մշտապես ծիգով, ուրեմն կրթության ծիգով, երբ որ լաբորատորիաներ են բացում, որի վրա մոտ կես միլիոն դոլար ծիգը գումար է ծախսել, բացի այդ գիտպետկոմի գումարներով հսկայական նոր լաբորատորիա ենք ստեղծել եւ գիտական արդյունքներով ունենք աննկարագրելի մեծ արդյունքներ հիմա, դրանով էլ հենց պայմանավորված է այս լաբորատորիայի բացումը։ Այս տարի Երևանի պետական համալսարանը ունեցել է մոտ 700 արտասահմանյան գիտական հրապարակում, որ նման արդյունք երբևէ չէր ունեցել որևէ հաստատություն երկրում։ Եվ դրանով էլ պայմանավորված էր նաև այս լաբորատորիայի բացումը։ Պարոն Հովհաննիսյան, իսկ բառապաշարի հետ կապված խնդիր չունեք։ Հարց ունեք ԵՊՀ-ի կամ բանի հետ կապված, խնդրում եմ դրա հետ կապված։ Քանի որ այստեղ եւս կրթելը նորաձև է կամ հանդիպումներ Այսօր այլ եմ կրկնում, մենք մեր հանդիպումը պայմանավորված է լաբորատորիայի բացումով եւ ազատ շփումով ուսանողների հետ, այսքան։ Այսինքն ուսանողները եթե այդ գրառումների վերաբերյալ հարց տան, դուք նորից ասելու եք օրվան նվիրված չէ, լաբորատորիայի վերաբերյալ։ Ուսանողները ազատ են յուրաքանչյուր հարց տալու։ Լրագրողներն էլ են ազատ։ Ազատ եք, այո, եւ տալիս եք։ Ես էլ իրավունք ունեմ չպատասխանելու։ Ես հիմա աստվածաբան չեմ այստեղ, ես որպես ԵՊ ռեկտոր եմ։ Շնորհակալություն։